Երեկ երեկոյան Շիրակի մարզպետարանում կրկին հավաքվեցին Արցախի Խծաբերդի ու Հին Թաղերի մարտական դիրքերում գերեվարված զինծառայողների հարազատները, ցանկանալով իմանալ, թե արդյոք Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանի և ռուսական խաղաղապահ զորքերի հրամանատար Ռուստամ Մուրադովի բանակցություններից տեղեկություններ կան, թե ոչ։ Մարզպետ Տիգրան Պետրոսյանը հայտնեց, որ բարձր մակարդակով բանակցությունները շարունակվում են և առաջարկեց խումբ ստեղծել պաշտպանության նախարարություն ու կարմիր խաչ գնալ։ Բանակցությունները այս պահին, հենց այս պահին մեզ ներկայացնում, որ ընթացքի մեջ են, ուղիղ գործընթացը կրում ամենաբարձր մակարդակով, մնացած մոտեցումները որ պահին կներկայացվի, մենք այդ պահին ձեզ կներկայացնենք, այսինքն երկու գործընթացը կրում, ես առաջարկում եմ մեկը պաշտոնական բանակցությունները հասնեն ինչ-որ կետի, որտեղ որ հասնել են, մեկը մենք միասին, որտեղ որ կարող ենք կարմիր խաչի բարականը պաշտպանության նախարարության ձեզ հետ արկղող հարցերով, եթե զգում եք այլ կարիք, այլ համաստատության հանդիպելու, ես էլ ձեր հետ միասին այդ հաստատություններով բոլորով անցնենք երկու հատ զուգահեռ պրոցես, այսինքն ինքը գնա բանակցությունները, մենք էլ մեր մասով փորձենք մաքսիմալ նպաստել, որ մեր ուզածությունը օր շուտ հասնի։ Երեկոյան պաշտպանության նախարարությունը մի հայտարարություն տարածեց, թե Հին Թաղերից ու Խծաբերդից հայ զինծառայողների շրջափակումից դուրս բերման տեսանյութն իրական է, առանց նշելու, թե ինչ տեսանյութ նկատի ունեն։ Պաշտպանական գերատեսչությունը նաև չի մանրամասնում, թե քանի հոգի է շրջափակումից դուրս եկել, կանելի շրջափակվածներ, ինչ է հայտնի գերեվարվածների մասին։ Հայտնի չէ նաև, թե արդյոք շրջափակումից դուրս եկածները Երևանից բողոքի ցույցեր անող ու պատկան մարմիններից հստակ տեղեկություններ պահանջող Շիրակի մարզի բնակիչների հարազատներն են, թե ոչ։ Միայն նշում են, որ ապաշրջափակման գործողությունը իրականացվել է ռուսական խաղաղապահ զորախմբի քայլերի շնորհիվ ու զորախմբի հրամանատար Ռուստամ Մուրադովի անմիջական միջնորդությամբ։ Հայաստանի պաշտպանության նախարարությունից հետո հայտարարությամբ հանդես եկավ Արցախի պաշտպանության բանակը, նշելով, որ Խծաբերդ Հին Թաղեր հատվածում շարունակում է անհայտ մնալ 73 մարդու ճակատագիր, իսկ մարզպետարանում հավաքված հուսահատ ծնողները պահանջում էին, որ րոպե առաջ լուծվի գերության մեջ հայտնված իրենց երեխաների վերադարձի հարցը։ Ես ինֆորմացիա ունեմ, որ հարի ժամի 11-ը հետ երեխան չանին, էլ չեն կարա։ Շիրակի մարզպետն այսօր հանդիպումներ կունենա պաշտպանության նախարարությունում և կարմիր խաչում, որից հետո պայմանավորվեցին երեկոյան ծնողների հետ կրկին հանդիպել մարզպետարանում։